Հարգելի հեռուստադիտողներ, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը բացում է փակագծերը, մենք գտնվում ենք Հանրապետական կուսակցության Լոռու տարածքային կազմակերպության գրասենյակում, որտեղ արդեն մեկնարկել է Հանրապետական կուսակցության տարածքային կազմակերպության խորհրդի նիստը։ Ռոպեներ առաջ այստեղ ժամանեց մարզպետ Արթուր Նալբանդյանը, ով խորհրդի նախագահն է եւ նաեւ Հանրապետական կուսակցության այլ անդամներ։ Նիստը ընթացքի մեջ է, սպասվում է, որ պետք է հայտարարվի, թե ով է Հայաստանի Հանրապետական կուսակցության առաջին համարի թեկնածուն Վանձորի քաղաքապետի ընտրություններում։ Իհարկե, սրանք մեր տեղեկություններն են, միայն նիստի ավարտին կարելի է ասել այդ ամենը իրականության համապատասխանում է, թե ոչ։ Այնուամենայնիվ մնացեք մեզ հետ, մենք հետևում ենք այստեղ ընթացքին։ Մինչ նիստի սկսել է լրագրողները մոտենում են Լոռու մարզպետ ՀՀԿ տարածքային կազմակերպության նախագահ Արթուր Նալբանդյանին։ Լրագրողների տեղեկությունը, թե այսօրվա նիստի օրակարգում քննարկվելու է Վանաձորում սպասվող ընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցության թեկնածուի հարցը, մարզպետ Արթուր Նալբանդյանը չհերքեց, բայց ավել ոչինչ չհայտարարեց։ Լրագրողներին բարևեց, հեռացավ, վստահեցնելով, որ անպայման հարցերին կպատասխանեն։ Նիստի օրակարգի առաջին հարցը մոտ 1 ժամ քննարկելուց հետո Արթուր Նալբանդյանի հանձնարարությամբ լրագրողների հետ խոսելու եկավ Հայաստանի Հանրապետական կուսակցության տարածքային կազմակերպության մամուլի պատասխանատու մարզպետարանի լրատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության պետ Վահե Դոխոյանը։ Վերջինս միանգամից արդեն առանց սպասեցնելու հայտարարեց. առաջին համարը Մամիկոն Ասլանյանն է։ Վահե Դոխոյանը Վանաձորի նոտարական գրասենյակի նոտար Մամիկոն Ասլանյանի կենսագրությունը ձեռքին էր եկել, դա որպեսզի լրագրողները ծանոթանան այս Պիսով փակագծերը բաց են ՀՀԿ-ն Կսատարի Ասլանյանին, իսկ գործող քաղաքապետը թեկնածություն չի առաջադրի։ Մինչև նիստի մեկնարկը, նաև նիստի ընթացքում հայտարարել է Սամվել Դարփինյանը։ Առաջին հարցը վերաբերում էր առաջիկա թիմ ընտրություններին եւ մեր կուսակցության տարածքային կազմակերպության խորհուրդը որոշում կայացրեց, որ առաջիկա թիմ ընտրություններում մեր կուսակցության կողմից ներկայացված ավականու ցուցակը գլխավորի Մամիկոն Ասլանյանը։ Մամիկոն Ասլանյանի մասին ես շատ կարճ ինֆորմացիա եմ վերցրել ինձ հետ, նկատի ունեմ կենսագրական, ես դա ձեզ առանձին կտրամադրեմ։ Ինչու Մամիկոն Ասլանյան, ովքեր են ցուցակի մնացած ներկայացուցիչները եւ այլն, լրագրողների հաջորդ հարցերն են, որոնց եւս Վահե Դոխոյանը պատասխանեց։ Այդ ընթացքում շարունակվում էր նաեւ ՀՀԿ տարածքային կազմակերպության խորհրդի նիստը։ Հատկանշական է, որ ինչու Մամիկոն Ասլանյան հարցին ի պատասխան Վահե Դոխոյանը հայտարարեց, որ մինչեւ նման որոշում կայացնելը ՀՀԿ-ն մի շարք ուսումնասիրություններ է կատարել, մինչեւ անգամ հարցումներ են իրականացվել, եզրակացությունը եղել է այն, ինչի մասին հայտարարվեց։ Այստեղ ուսումնասիրություն տարբեր ձևի է տեղի ունեցել, իհարկե սա կուսակցական ռազմավարության խնդիրն է, թե ինչպես որոշի իր թեկնածուներին, բայց կարող եմ ասել մի բան, որ անպայման հաշվի առնվել ժողովրդի կարծիքը։ Տեղի ունեցել սոցհարցումներ, տարբեր այլ եղանակներով շրջանառվող թեկնածուների անունները շոշափվել են եւ ուսումնասիրությունը տարվել է դեպի այն ուղղությամբ, որ ինչ է մտածում եւ ում է հավակնում ավելի շատ հասարակ քաղաքացին, հասարակ ժողովուրդը եւ հաշվեր են առնում սոցիալական բոլոր խավերի կարծիքին։ Հիմա հանդարտանք Մամիկոն Ասլանյանի կենսագրությունը, այն այսպիսին է։ Մամիկոն Լևուշի Ասլանյան ծնվել է 1973 թվականին Սպիտակի շրջանի Սարամեջ գյուղում։ 1988-ից 90 թվականներին աշխատել է Վանաձոր քաղաքի պատանի բնասերների փորձակայանում որպես բանվոր։ 1990 թվականին ոսկե մեդալով ավարտել է Վանաձորի T5 միջնակարգ դպրոցը։ 1990-1991 թվականներին աշխատել է Վանաձորի T5 միջնակարգ դպրոցում որպես լաբորանտ։ 1991-ից 96 թվականներին սովորել է Երևանի Պետական Համալսարանի իրավագիտության ֆակուլտետում, ստացել իրավաբան իրավագետի որակավորում։ 1996-98 թվականներին ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում որպես վաշտի հրամանատար, մասնակցել է Հյուսիսարևելյան սահմանների պաշտպանությանը։ 1998-99 թվականներին դասավանդել է Վանաձորի Մղիթար Գորշ Համալսարանում։ 1999 թվականին աշխատել է Վանաձորի քաղաքապետարանում որպես իրավաբան։ 1999 թվականի հունիսից 2007 թվականին աշխատել է Սպիտակ քաղաքի նոտարական գրասենյակում որպես պետական նոտար։ 2007 թվականից մինչ օրս աշխատում է Հայաստանի Հանրապետության արտարարդատության նախարարության Լոռու մարզի Վանաձոր նոտարական տարածքի նոտար։ 2012-2014 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության նոտարական պալատի նախագահը, Հայաստանի Հանրապետության արտարարդատության նախարարության կից հանրային խորհրդի անդամ։
2013-ին եղել է Ռուսաստանի Դաշնության Նոտարական Պալատի նոտարիալ նիվեստնիկ ամսագրի խմբագրական կոլեգիայի անդամ, մի շարք մասնագիտական հոդվածների և հրապարակումների հեղինակ է։ Գործունեության ընթացքում արժանացել է մի շարք պարգևների և խրախուսանքների։ 2016 թվականին անդամակցել է Հայաստանի Հանրապետական Կուսակցությանը, ամուսնացած է, ունի 2 որդի։ Վերադառնանք Հայաստանի Հանրապետական Կուսակցության տարածքային կազմակերպության գրասենյակ, այստեղ իրավիճակը նույնն է, լրագրողների հարցերին պատասխանում է Վահե Դոխոյանը, իսկ նիստը շարունակվում է։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, հատուկ մոլորակ։